Գյումրիում երեկվա բախումներից հետո բերման ենթարկված 21 ցուցարարներից 19-ի նկատմամբ ոստիկանությունը վարչական իրավախախտման արձանագրություն է կազմել։ Բերման ենթարկված քաղաքացիներն ազատ են արձակվել։ Բախումների արդյունքում տուժել էր 14 քաղաքացի, որից 5-ը ոստիկան։ Նրանցից մեկը տեղափոխվել է մայրաքաղաք եւ վիրահատվել։ Որևէ մեկը չի եկել Գյումրի անմիջապես դեպքից հետո, հա? Սա ակնհայտ է, որ մարդկային գործոնը պակասում է։ Սերժ Սարգսյանը պետք է գլուխը կախ այդ ընտանիքի կողքին կանգներ։ Իրականում ով է քաղաքականացնում վերջին դեպքերը։ Գնահատականներ Գյումրիում տեղի ունեցածի վերաբերյալ։ Մենա հանրապետությունում եւ մեր դատարանով պատժվի մինչեւ վերջ։ Մեր պահանջը սա է։ Գյումրիից դիմել են Սերժ Սարգսյանին սգողորեր հայտարարելու համար, սակայն վերջինս փաստորեն մերժել է։ Ըստ Սամվել Բալասանյանի ավագանին նման որոշում ընդունել չէր կարող եւ անհրաժեշտ էր կամ Սերժ Սարգսյանի կամ էլ խորհրդարանի որոշումը։ Կրեմլը անհնար է համարում մեկնաբանել Հայաստանում Ռուսաստանի Դաշնության ռազմաբազայի զինծառայող Պերմյակովի արարքները եւ թե ինչ մթնոլորտ է տիրում 102-րդ ռազմաբազայում եւ կամ ովքեր են մեղավոր Գյումրիում ընտանեկան ողբերգության համար։ Գյումրիում Ռուսաստանի Դաշնության հյուպատոսարանի շենքի մոտ տեղի ունեցած բողոքի ակցիայի ժամանակ ոստիկանություն է բերման ենթարկվել 21 քաղաքացի։ Մեծ զրույցում ասաց Հայաստանի Հանրապետության ոստիկանության հասարակայնության եւ լրատվության հետ կապերի վարչության պետ Աշոտ Ահարոնյանը։ Նրա փոխանցմամբ 19-ի նկատմամբ կազմվել է վարչական իրավախախտման արձանագրություն։ Բերման ենթարկված բոլոր քաղաքացիներն ազատ են արձակվել։ Հիշեցնենք, որ երեկ Գյումրիում իրավիճակը բավականին լարված էր։ Քաղաքում տեղակայված Ռուսաստանի Դաշնության հյուպատոսարանի շենքի մոտ տեղի ունեցավ բախում ցուցարարների եւ ոստիկանների միջեւ։ Տեղի ունեցած բախումների արդյունքում մարմնական տարբեր վնասվածքներով Գյումրու բժշկական կենտրոն է տեղափոխվել 14 տուժած։ Նրանցից 5-ը ոստիկաններ են։ Այսօր բժշկական կենտրոնի գործադիր տնօրեն Արմեն Իսահակյանը մեզ փոխանցեց, որ այս պահին հիվանդանոցում բուժում են ստանում 2 ոստիկաններ, իսկ մյուսները դուրս են գրվել։ Մյուս ոստիկանը երեկ երեկոյան տեղափոխվել է մայրաքաղաք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Վերջինս վիրահատվել է ու այժմ ոստիկանի առողջական վիճակը բավարար է։ Իրավիճակն ամբողջ օրվա ընթացքում լարված էր նաև Երևանում։ Նախ բողոքի ակցիա տեղի ունեցավ Բաղրամյան 26-ի դիմաց, որից հետո նաև Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան շենքի դիմաց։ Իսկ ավելի ուշ երեկոյան տեղի ունեցած բողոքի ակցիայի ժամանակ Ազատության հրապարակից ոստիկանության բաժանմունք բերման է ենթարկվել 38 քաղաքացի։ Երեկոյան մայրաքաղաքում բերման ենթարկված անձինք բաց են թողնվել։ Հիշեցնենք, որ Գյումրիում հունվարի 12-ին տեղի էր ունեցել դաժան սպանություն։ Այդ օրը քաղաքի Միասնիկյան փողոցի տներից մեկում հրազենային վնասվածքներից սպանված են գտել Ավետիսյանների ընտանիքի 6 անդամներին։ Կասկածյալը Վալերի Պերմյակովը ձերբակալվեց նույն օրը կեսգիշերին մոտ ըստ պաշտոնական տվյալների հայ-թուրքական սահմանի մոտ։ Ներկայումս նա գտնվում է ռուսական ռազմակայանում։ Նրան կալանավորել են եւ մեղադրանք են առաջադրել Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքի 105-րդ հոդվածի 2-րդ եւ 338-րդ հոդվածի 2-րդ մասով։ Սպանության փաստով քրեական գործ է հարուցվել նաև Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում։ Երեկ երեկոյան Ազատության հրապարակից ոստիկանության բաժանմունք բերման ենթարկված 38 քաղաքացիներից 2-ի մոտ հայտնաբերվել է ատրճանակ։ Դրանք պատկանել են հիմնադիր խորհրդարանի падգամավորության տեխնացուներ Կարո Եղնուկյանին եւ Գագիկ Սարուխանյանին։ Վերջինս մեծ զրույցում նշեց, որ եղել է գազային տիպի ատրճանակ եւ որ իրենք օրինական իրավունք ունեն կրելու զենք։ Եվ ասեցին, որ մի քանի օրից հետո մենք կվերադարձնենք, ասում եմ իմաստը ո՞րն է մի քանի օրից հետո իբանի, ասես փորձաքննության ենք ուղարկում։ Դե երևի իրանց կարգն է, որ ճշտեն միգուցե այդ թույլատրությունն էլ է կեղծած կամ իրանց գործառույթները խնդրեմ թող կատարեն։ Ինչ վերաբերում է իրեն եւ մյուս քաղաքացիներին բերման ենթարկելուն, ապա Գագիկ Սարուխանյանի որևէ հիմնավորում ոստիկանությունից չեն տվել։ Ազատության հրապարակում իրենք փորձել են հավաքվել եւ քննարկել որոշ հարցեր, սակայն քաղաքացիական հագուստով անձինք են իրենց մոտեցել եւ բռնի ուժ կիրառելով նստեցրել մեքենաներ։ Հետո պարզվել է, որ քաղաքացիական հագուստով անձինք ոստիկաններ են եղել։ Բացատրություն ենք պահանջում, ով եք, ինչ եք ուզում, ներկայացեք ձեր պահանջները, ոչ մի լուր լռություն կամ մաքսիմալ բանը, որ իրանք կարող են ասեն, լավ ենք անում, ձեր գործը չի սուս մնացեք, այսինքն այդ տիպի։
Այն, որ Գյումրիում եւ Երևանում տասնյակ քաղաքացիներ բերման ենթարկվեցին, Գագիկ Սարուխանյանի գնահատմամբ պայմանավորված է իշխանությունների վախով։ Գործող ռեժիմը հասկանում է, որ իրավիճակը վերահսկողությունից դուրս է եկել եւ հետեւաբար բռնի ուժ կիրառելով քաղաքացիական ակտիվիստների նկատմամբ փորձում է ճնշել վերջիններից։ Ըստ երևույթի իշխանությունները, այս հանցավոր ռեժիմը հենց հիմնադիր խորհրդարանի մեջ է տեսնում ռեալ վտանգը, հա, իրանց այդ այսպես ասած անսասան խանության։ Հիմնադիր խորհրդարանի ներկայացուցիչը նշում է, կատարվող իրադարձությունները պատճառ չեն դառնա, որպեսզի իրենք լռեն կամ դադարեցնեն իրենց բողոքի ակցիաները։ Կոչ են անում շարունակել պայքարը, որպեսզի Գյումրեցի Ավետիսյանների ընտանիքի անդամների սպանության մեջ մեղադրվող ռուսական ռազմաբազայի զինծառայողը պատիժը կրի Հայաստանի Հանրապետությունում։ Աճպարարություն, իրավաբանական մանիպուլյացիա, հենց այսպիսի բնորոշումներ տրվեց երեք գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանի շուրջ 2 ժամ տևած ասուլիսին։ Կոստանյանը հասցրեց մի քանի անգամ հակասել նախորդիվ հնչեցրած իր հայտարարություններին։ Հունվարի 13-ին դատախազության տարածած հաղորդագրության մեջ ասվում էր, որ Գյումրիում ընտանիքի 6 անդամների սպանության մեջ կասկածվող Վալերի Պերմյակովին Հայաստանի Հանրապետության իրավապաներին հանձնելու հարց չի քննարկվում։ Արդեն հունվարի 14-ին դատախազը վստահեցրեց, հանցագործը քրեական պատասխանատվության կենթարկվի Հայաստանի Հանրապետության տարածքում։ Իրավապաշտպանը նկատում է. Նախագահական նստավայրից դուրս գալուց անմիջապես հետո, սա շատ էական է։ Դատախազը սակայն չէր շտապում ճշգրտել, որ Հայաստանի Հանրապետության տարածք ասվածը դեռ ՀՀ իրավազորության ներքո չէ։ Տերմինաբանությամբ իրավիճակը խճճելով եւ այդ եղանակով դրան լուծում տալու դատախազի փորձը սակայն ապարդյուն անցավ։ Գիտեք ինչ, այստեղ վստահության հարց կա։ Արդյոք Կոստանյանը ունի այն վստահությունը հանրության շրջանում, որ կարող է գալ հավաստիացնել եւ մարդիկ նրան հավատան։ Ես առհասարակ չեմ հավատում Գևորգ Կոստանյանի հայտարարություններին եւ գիտեք ինքը հաջորդ մի քանի օրից հետո կարող է փոխի այդ հայտարարությունը։ Համոզված եմ, որ քաղաքական շահերը նրանց այնքան առաջ են, որ ամեն ինչ կարող են անտեսել։ Հայաստանում այսօր իսպառ բացակայում է մարդկային գործոնը, նկատի ունեմ պետական պաշտոնյաներին, ովքեր պատասխանատուներին այս ամեն ինչի համար, որ այսինքն կարող են որևէ մեկը չի եկել Գյումրի անմիջապես դեպքից հետո, հա։ Սա ակնհայտ է, որ մարդկային գործոնը պակասում է։ Սերժ Սարգսյանը պարտավոր էր գալ եւ այդ ահաբեկության մթնոլորտը, որ տիրում էր Գյումրիում, եւ այդ ընտանիքի կողքը կանգնել գլուխը կախած։ Այստեղ սակայն հետաքրքրական է եւս մեկ փաստ. տեղի ունեցածը չքաղաքականացնելու կոչեր անող իշխանություններն իրենք են քաղաքականացնում քրեական հանցագործությունը։ Քաղաքացիների պահանջը հստակ էր. Հայաստանի Հանրապետության տարածքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ հանցագործություն իրականացրած անձը պետք է դատվի Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի կողմից բաց եւ թափանցիկ դատավարությամբ։ Այս իրավական պահանջը քաղաքականացրեցին հենց իշխանությունները։ Լինի բաց հրապարակային դատավարություն, որտեղ մամուլը կկարողանա քննարկել, թե ինչ հարցեր չեն տրվում, ինչպես է նախաքննություն ուղղորդվել, որտեղ նույնիսկ Հայաստանի պարագայում ակնհայտ է, որ սրանք բոլորը պետք է լինեն, եւ միայն հանրային բարձր ճնշումն է, որը հնարավոր է ինչ որ չափով մեզ մոտեցնի իրական շարժառիթներին, էլի կասկածել է, բայց այնուամենայնիվ քիչ թե շատ, թե չէ մենք պատրաստի վարկած պիտի հետո մեզ հրամցվի եւ մենք գլուխներս կախ պիտի հերթական ապտակը ուտենք, եթե իհարկե սա միայն ապտակ է եւ եթե սա նախադեպը չի այլ գործողությունների կամ ինչ որ այլ երևույթների։ Հրանուշ Խառատյանը հարց է բարձրացնում. խնդիրն ինչումն է, Ռուսաստանի Դաշնությունը չի վստահում իր դաշնակից ԵՏՄ անդամ Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգին, թե վախենում է քննության ու դատավարության ընթացքից ու հնարավոր հետևանքներից։ Երկու դեպքն էլ իրավիճակի քաղաքականացում է։ Տվյալ դեպքում ում է ձեռնտու այս պարզ թվացող քրեական հանցագործության շուրջ կրքեր բորբոքելը, որ իշխանությանը։ 2015 թվականի առաջին աշխատանքային օրը մեր համար սկսվեց մի անսպասելի, անակնկալ իր որակի մեջ շատ դաժան ոճրագործությամբ։ Մի ամբողջ ընտանիք գյումրեցի սպանվեց մարդկային կերպարը կորցրած
ոչրագործի կողմից։ Գյումրեցիների մոտ առաջացան բնական հարցեր։ Ինչու, ինչպես, որտեղ եւ այլ եւ այլ։ Եվ դրանից հետո գյումրեցիները կազմակերպեցին ցույցեր, խաղաղ ցույցեր։ Միակարծիք էինք այն իմաստով, որ այո, պետք է հանցագործը պատժվի, ամենախիստ պատժը պետք է ստանա, եւ այդ ցույցերի պահանջն էլ հիմնականում դա էր։ Եկավ մի պահ, երբ գյումրեցիների այս պահանջը վերածվեց մի այլ երևույթի, դա վերաբերում է երեկվա միջադեպին, երբ տեղի ունեցան ցուցարարների եւ ոստիկանների մեջ բախումներ։ Ցավոք սրտի եղան նաև դժվարներ։ Սա արդեն հասարակական կարգի մեր քաղաքի առօրյայի կոպիտ խախտման երևույթ էր։ Գիտեք, ես էմոցիաները շատ լավ հասկանում եմ, մարդիկ, ես ընդունում եմ էմոցիաները, բայց էմոցիաներին մենակ տրվելը սխալ է։ Ես խորհուրդ եմ տալիս։ Բոլոր հարցերը հնարավոր է լուծել սառը դատողությամբ, հանգիստ պայմաններում։ Դրա համար ես կոչ եմ անում բոլորիս, պետք է հանդուրժողական լինենք։ Ուզում եմ, որ սառը դատենք, հասկանալով անենք ամեն ինչ։ Եթե հասկանալով անենք, մենք հաջողության կհասնենք։ Պետք չի խժդժությունների պետք չի գնալ, չի կարելի տրվել էմոցիայի ներդաշնչան։ Սսպեք ժողովուրդ, ես կոչ եմ անում համբերության, համերաշխության, միահամուռության։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը, ով գտնվում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ երեկոյան միայն ընդհատեց իր արձակուրդը եւ վերադարձավ Գյումրի, այսօր մամլո ասուլիսի ժամանակ նախ արդարացավ, թե ինչու է ուշացել, բացատրելով, որ իրենից 27 ժամ է պահանջվել, որ վերադառնա։ Բալասանյանը հայտարարեց նաեւ, որ ինքը ԱՄՆ-ում էր գտնվում, արձակուրդում էր, բայց ավելի գործնական հանդիպումներ էլ ուներ։ Ինչ մնում է երեք Գյումրիում զարգացած իրադարձություններին, քաղաքապետը ասաց, որ ինքնաբուխ ակցիաներ, որ լինում են, բնական է, սակայն անբնականը բախումն էր։ Անդրադառնալով գյումրեցիների պահանջին մեղադրյալ համարվող անձին հանձնել հայ իրավապահներին, Բալասանյանը հայտարարեց, որ ինքն էլ նման պահանջ ունի։ Հանցագործություն է կատարվել, որը խստորեն պետք է պատժվի, եւ մեր պահանջը այն է, որ մնա հանրապետությունում եւ մեր դատարանով պատժվի մինչեւ վերջ։ Մեր պահանջը սա է։ Եվ այդ ամեն ինչը լինի թափանցիկ, որովհետեւ մեզ համար բոլորիս համար հասկանալի լինի։ Ինչ մնում է նրան, թե ինչու Գյումրիում սգորես չհայտարարեցին եւ արդյոք Գյումրու քաղաքապետի արձակուրդում գտնվելու փաստով էր դա պայմանավորված, Բալասանյանը պատասխանեց, թե իր արձակուրդում գտնվելու փաստը կապ չունի, քանի որ ինքը միևնույն է նման որոշում չէր կարող կայացնել։ Ճիշտն ասած մտածեցինք, բայց մեր իրավասության սահմաններից դուրս էր։ Դե պետք է որոշեր, դա երևի ազգային ժողովի կամ նախագահի կողմից։ Այն հարցին, թե չեն դիմել Սերժ Սարգսյանին, Սամվել Բալասանյանն ասաց, որ քաղաքապետարանից չէ, բայց ինքը տեղյակ է, որ քաղաքից դիմող եղել է, չկոնկրետացնելով, թե ով է եղել դիմողը։ Մեր այն հարցին, թե եթե ամեն դեպքում դիմել են Սերժ Սարգսյանին, ինչ է ասել, ինչով է պատճառաբանել մերժումը, Բալասանյանն ասաց, որ տեղյակ չէ։ Կրեմլը անհնար է համարում մեկնաբանել Հայաստանում Ռուսաստանի Դաշնության ռազմաբազայի զինծառայող Պերմյակովի արարքները եւ թե ինչ մթնոլորտ է տիրում 102-րդ ռազմաբազայում եւ կամ ովքեր են մեղավոր Գյումրիում ընտանեկան ողբերգության համար։ Այսպես են պատասխանել Գալային Ռուսաստանի Դաշնության նախագահի մամլոյցարայությունից։ Մեր բոլոր հարցադրումներին, այդ թվում Մոսկվայից ժամանած քննչական հատուկ հանձնաժողովը զբաղվելու է արդյոք ռուսական ռազմաբազայում տիրող իրավիճակով, արդյոք քրեական գործեր կհարուցվեն բազայի բարձրաստիճան սպայակազմի նկատմամբ, կամ իրենց կարծիքով արդյոք 102-րդ ռազմաբազայի հրամանատարն ու բազայի բարձրաստիճան սպայակազմը պետք է պաշտոնաթող արվեն, Ռուսաստանի նախագահի մամլոյցարայությունից շատ հակիրճ պատասխանել են միայն այսքանը։ Մեջբերում ենք։ Ռուսաստանի նախագահի մամլոխոսնակը մանրակրկիտ ուսումնասիրեց ձեր հարցադրումները եւ ցավոք սրտի անհնար համարեց այդ հարցերի շուրջ մեկնաբանություններ տալը, քանի որ դրանք գտնվում են Պաշտպանության նախարարության իրավասության ներքո։ Պատասխանել են Ռուսաստանի Դաշնության նախագահի մամլոյցարայությունից։
Խորհրդային Միության նախկին նախագահ Միխայիլ Գորբաչովը գտնվում էր Ղրիմում, երբ Մոսկվայում 1991 թվականի օգոստոսին նրա նախկին համախոհները փորձ արեցին հեղաշրջում կազմակերպել, գրում է գերմանական Die Welt թերթը։ Հեղաշրջման ցախողումից ընդամենը մի քանի օր անց Բորիս Ելցինն ուղիղ եթերում տեղեկացրեց Գորբաչովին, ով նաև զբաղեցնում էր կոմունիստական կուսակցության գլխավոր քարտուղարի պաշտոնը, կուսակցության արգելման մասին։ Այդ ժամանակ ամբողջ աշխարհն ականատես եղավ, թե ինչպես Խորհրդային Միության երբեմնի ամենահզոր մարդը հաշված օրերի ընթացքում դարձավ քաղաքական դիակ։ Я прекращаю свою деятельность на посту президента СССР. Принимаю это решение по принципиальным соображениям. Խորհրդային տնտեսությունը խարխլվել էր, նավթի գինը շատ ցածր էր եւ Աֆղանստանում պատերազմը խժռում էր բյուջեի տնտեսական հսկայական միջոցները։ Նախկին գլխավոր քարտուղար Լեոնիդ Բրեժնևը, ով ղեկավարել է երկիրը 18 տարի, ժառանգություն թողեց քաղաքական եւ տնտեսական լճացում, որն ի վիճակի չեղավ հաղթահարել անգամ բարեփոխիչ Գորբաչովը։ Այսօր զուգահեռները 2015 թվականի Ռուսաստանի եւ 1991 թվականի Խորհրդային Միության միջև հստակ տեսանելի են։ Եթե մենք հետևենք Ռուսաստանի ներկայիս նախագահ Պուտինի տրամաբանությանը, իրավիճակը Ռուսաստանում այնքան էլ սարսափելի չէ։ Նա պայծառ ապագա է կանխատեսում, որտեղ նավթի ցածր գներին եւ ազգային արժույթի անկայունությանը տեղ չկա։ Նրա վերջին 3 ժամ տևած մամուլի ասուլիսը տպավորություն թողեց, կարծես Ռուսաստանում ճգնաժամի հետք էլ չկա։ Պուտինն ընդգծեց, որ պետական բյուջեն հավասարակշռված է, կենսաթոշակները բարձրացել են եւ այս ամենի հետ մեկտեղ ռեկորդային բերք է հավաքվել։ Ինչ վերաբերում է կապիտալի արտահոսքին, նավթի ցածր գներին եւ գնաճին, ապա այս ամենը նրա խոսքերով խնդիրներ են ստեղծում տնտեսության համար, սակայն ամենաուշը 2 տարի անց եւ տա Աստված ավելի շուտ այն կվերսկսի իր աճը։ Ինչպես հայտարարեց Պուտինը, ճգնաժամն ունի նույնիսկ իր դրական կողմերը։ Ռուսաստանի տնտեսությունն ի վերջո դիվերսիֆիկացվում է։ Последующий рост и выход из сегодняшней ситуации неизбежен. Մինչդեռ նավթի գներն անկում են արձանագրում ոչ առաջին անգամ եւ Ռուսաստանի տնտեսությունը բավականաչափ հնարավորություններ է ունեցել ազատվել նավթային եւ գազային կախվածությունից։ Հաշվի առնելով Պուտինի փաստացի 15-ամյա իշխանությունը, տեղի ունեցածի պատասխանատվությունը նա է կրում։ Պուտինի համար այնինչ տեղի է ունենում այժմ Ռուսաստանում ոչ ավելին է, քան պարզապես ճգնաժամերից հերթականը։ Սակայն իրականությունն այլ է, այնչափ վատ, քան այժմ է, Պուտինի գործերը երբեք չեն եղել։ Ուստի այս տարին նրա համար կարող է լինել վերջինը, եւ դա կարող է տեղի ունենալ ոչ միայն տնտեսական պատճառներով։ Պուտինին այժմ սպառնում է ոչ այնքան ժողովրդի, որքան էլիտայի ցասումը։ Ռուսաստանյան էլիտան կարիք չունի ժողովրդավարության, բայց հետաքրքրված է Պուտինի ընդլայնման իմպերիալիստական ծրագրերով։ Այս դեպքում քաղաքական եւ տնտեսական կայունությունից է կախված պետական միջոցների յուրացման եւ անձնական հարստություն կուտակելու հնարավորությունը։ В последние годы мы никаких значимых решений, которые так или иначе влияют на состояние российской экономики, без консультации с бизнес-средой и не принимали. Надеюсь, что такая работа будет продолжена правительством и в будущем. Օլիգարխները, գործարարները եւ քաղաքական գործիչներն ընկերություն են անում Պուտինի հետ, սակայն այս մտերմությունը կարող է ավարտվել այն պահին, երբ նախագահը որոշի, որ նրանց միլիարդները ճգնաժամի պայմաններում պետության համար ռեսուրս կդառնան։ Բացի այդ, ռուսաստանցի օլիգարխները շահեր չունեն Ուկրաինայում։ Նրանք շահագրգռված չեն արևմուտքի դեմ նոր սառը պատերազմով, ի տարբերություն Պուտինի։ Պուտինի պաշտոնավարման առաջին իսկ պահից մենք շահերի հակասություն ենք տեսնում նախագահի եւ տնտեսաքաղաքական էլիտայի միջև։ Արևմուտքը ցանկանում է հաշիվ տեսնել Պուտինի, այլ ոչ թե ռուսաստանցիների հետ։ Եվ եթե գտնվեն կողմնակիցներ Պուտինի նեղ շրջանակում, ապա նա չի ցքի 2015 թվականը, գրում է Die Welt-ի հոդվածագիրը։ Բելգիայի Վերվիե քաղաքում իրականացված հակաահաբեկչական գործողությունների ժամանակ սպանվել են Սիրիայից վերադարձած 2 ջիհադիստներ, երրորդ կասկածյալը ձերբակալված է, իրավապահներից եւ բնակիչներից դժվարներ չկան։ Խումբը Բելգիայում ահաբեկչական գործողություն էր ծրագրել, երբ խուզարկության նպատակով կասկածյալների մոտ եկել են ոստիկաններ, նրանք կրակ են բացել։ Վերվիեում փոխհրաձգությունը տևել է մի քանի րոպե, 3 պայթյուն է որոտացել։ Բելգիացի իրավապահները տեղեկացրել են, որ հակաահաբեկչական գործողություններ անցկացվում են նաեւ Բրյուսելի թաղամասերում, առաջիկայում նոր ձերբակալություններ են սպասվում։